Հարեպարեգամներ, այսի այն օրը զորդենը ստեղծեց, բիդիցն զանք և ուրախը լանք այս օրվան մեջ։ Այո 34 ժամ ճամփորդել են վերջը, երբ որ այս առավոտ ժամը 4-ին մեր եկեղեցի պարկինգ լատեն մտանք Թերին և ես, և թեպի ետև մեր դունը քշեցինք, շատ ուրախությունով սիրտս լեցվեցավ, որ դուն հասանք, պայսունին ադենաս շնորհակալությունով, քանի որ մեկ ամիս առաջ կամ երեք շաբաթ առաջ սկսեցի ասել դեր, լերները կգարոտնամ, որ թուրը բաց որպեսի երթամ լերները դեսնեմ, և Թերին ալ իր քոձով պետք է երթալ Ալաբամա և Թենսի, երկու տեղեր, որ լերներով շրջապատված է, և անչափ ուրախացա, որ քանի որ երբ որ լերներում գնայի, մամաս ալ ինձ հիշեցուց, որ էսե 121-րդ Սամոսը, որով է դեր, գսե աչկերս թեպի լերները պիտի վերցնեմ, ուրգե իմ օգնությունս պիտի քա, իմ օգնությունը ստերոճմեն է, որ երկինքը ու երկիրը ստեղծեց։ Երբ որ այդ Սամոսը գսե, միտքս կերթա 40 տարի առաջ մեր Փաղնիքին մեջ Բեյրութ, երբ որ երկու մլիշա եկան մեր Փանուելի միսիոնարության, որ հայրս սկսել էր, որ Փանոցը Թբրոցը հոն եկան և մեզի եղբորս Փոլին, Դիգինը Թակուին և Զիս Փաղնիքին մեջ, երբ որ դղբեցին մեր վրան և հոն խորեցանք, որ պիտի քան մերցնեն մեզի, բայց իրենց միտքը, որպեսի քողնան, քանի որ քողը գուքա միան քողնալու, մերցնելու և գործանելու, թշնամին միշտ գուքա ադինելու, հովանու դասը, բայց դեր գուքա գոքնե մեզի մեր ունեցած վիճակին մեջ, ինչ վիճակին մեջ որ ենք, և սկսանք ասել այդ Սամոսը, խորելով որ, որև է ադեն պիտի մերնինք, և երբ որ այդ Սամոսը գսեմ, ամեն անգամ միտքս կերթա 40 տարի առաջ հոն գայնած այդ բզդիկ պատուհանեմ Փաղնիքին, դերոճը աղոթելով և մեր աչկերը լերներուն դալով լիբանանի լերները, և այդ աղոթքը այդ Սամոսը ասելով, և այս առավոտ, երբ որ դերոճը խոսքը քացի, Մատթեոս 14-րդ գլուխի մեջ շատ աղավոր պատմությունը կա, որ շատ կսիրեմ, անալ Պետրոսի գյանքն է, Պետրոսի գյանքը, որ շատ կսիրեմ, այո առաքյալ էր, այո դերը գանչեց իրեն, դերը առաջին անգամ, որ իրեն ասավ, եկուր իմ ետևես Պետրոս, քեզի բիդենեմ մարդոց որսորդ, թունցեք նորս ես, ծկեց նորսությունըդ, և քեզ բիդենեմ մարդոց որսորդ, երկրորդ անգամ, երբ որ դերը խոսեցավ իր աշակերտներուն, ասավ, ով գսեն, որ ես եմ, և իրենք ասին Մարգարեմը, ոմանք կխորինթում Եղիան ես, ոմանք ասի պատսսավ, թուք ով գխորիք, որ ես եմ, Պետրոս ալ հոներ, Պետրոս ալ լսեց տերոցը խոսքը, և ասավ, թուն ես Հիսուս Քրիստոսը, թուն ես եգող Մեսայան, այո դերը իրեն հայտնեց անիգա, բայց հոսքը դեսնենք 14-րդ գլխում մեջ, երբ որ Հիսուս իր աշակերտներուն իր գերագրել են վերջ, 5000 հոգի գերագրել են վերջ և ավելի հոգիներ, ասավ իրենց նավը մտեք, միսկոմը կացեք, և ես պիտի երթամ ժողովուրդը պիտի արձակեմ, և Հիսուս քնած լերան վրան աղոտ կնելու, և երբ որ իրենք ձողուն մեջտեղը մինագ էին, և գսե իրիգուն եղավ, ձողուն մեջտեղը ալեգոզության մեջ, քանի որ հովը իրենց թեմ էր, մենք ալ վիճակներում մեջ ենք այսօր, որ ուղագի ձողուն մեջ տեղը գսկանք, ուղագի գխորինք, որ պիտի մերնինք, ուղագի գվախնանք, ուղագի նեղություններում մեջ ենք, և այո, Փարեգամուհիմը, որ շատ նեղության մեջ էր, ասավ շատ գվախնամ գոր հասնիկ, ուրիշ Փարեգամուհիմը երեք գիշեր emergency room էր իր ամուսինին հետ և աղոտ խնդրեց, ուրիշ եղբայր մտերոցմով լիբանան, որ COVID-ի մեջ են գանցնի ճիշտ հիմա, այս նեղություններում մեջ գանչենք Հիսուսի, քանի որ քիշերվա 4-րդ պահուն 25-րդ համարը գսե, Հիսուս թեպի անոնց քնած, Հիսուս թեպի մեզի գուքա մեր նեղության մեջ, և Հիսուս խոսեցավ անոնց և ասավ, քաչ եղեք, ես եմ, մի վախնակ, և երբ որ Պետրոս լսեց Հիսուսի ձայնը, նորեն ասավ իրեն, ջեր եթե ճունես, ասե այնձի, որ քեզի կամ, հրաման էր է դեր, որ ես քեզի կամ, և Հիսուս ասավ եգուր, միան Պետրոսի ասավ եգուր, և Պետրոս ելավ
նավեն եւ Պետրոս քալեց ձովուն վրան, որբեսի Հիսուսի քով երթա, բայց երբ որ հովը դեսավ, երբ որ փոթորիկը դեսավ, վախցավ, սկսավ ընկալ, բայց Հիսուս իր ձեռքը երկարեց, ազատեց ինքը եւ սավ իրեն. Ինչու գդադամսիս, ինչու երգման սար, ինչու գդադամսիս, բայց միայն հավատա, թերը հավատի սկսա Հիսուս սավ իրեն, եւ զինքը նավում մեջ տրավ։ Մենք էլ այդ վախեր, երբ որ գուքան կանչենք Հիսուսի, եւ ասենք, դեր, եթե հետս ես ինձի օգնե դեր, քանի որ դեր խոսում դվերը, մեզ բիդի չիցիք է, մեզի հետ է, բայց շատ անգամ գուզենք լսել իր մեն, իր ձայնը, որ կըսէ մեզի, մի վախնար, քաջ եղիր, ես քեզի հետ եմ։ Այսօր հիշե դեր օձի խոսքերը եւ զորացիր իր մոմ, դերը օրհնեցես այսօր։